Վանաձոր քաղաքի մուտքի մոտ հենց այս տարածքից է 1918 թվականին թշնամուն հետ մղել Ղարաքիլիսեցին։ Այդ է պատճառը, որ այստեղ կառուցվել է Ղարաքիլիսայի հերոսամարտում ընկած մարտիկների հուշարձան կոթողը։ Իմ ժողովուրդը ուժ գտավ իր մեջ, ոչ միայն դիմակայեց, այլև հերոսաբար մարտնչեց ու ապացուցեց, որ ինքը ապրելու է, հարատևելու է, գոյատևելու է եւ ցանկացած ոսոխի հարվածին պատրաստ է հաղթական հարված հասցնելու։ Հանրապետության տոնի արդիվ բազմաթիվ վանաձորցիներ Ղարաքիլիսայի ճակատամարտում զոհված հայորդիների անմահ հիշատակի համար իրենց հարգանքի տուրքը մատուցում են տարիներ շարունակ կոտրած եկեղեցու մոտ։ Գուգարաս թեմի առաջնորդն այսօր էլ կատարեց հոգեհանգստյան և ոգեկոչման արարողություն և ամենքը մեկ րոպե լռությամբ հարգեցին ազատագրական պայքարում ընկած նահատակների հիշատակը։ Մենք այսօր այստեղ ենք եկել մեր դպրոցի երեխաներով։ Մենք մեր դպրոցում ունենք նաև երկրապահ կամավորականների խումբ, որը նշանակում է, որ մենք մեծանում ենք հայրենասեր և մենք պատրաստ ենք ամեն վարկյան պաշտպանելու մեր հայրենիքը։ Շատ ոգևորվեց։ Հիմիկվան իր մեծ սերմանը մենք հայրենասիրություն, որ լավ զինվոր դառնա Հայաստանի Հանրապետության համար պիտանի զավակ։ Ծաղիկներով ու ծաղկեպսակներով զարդարվեց վերջին տարիներին կառուցված խորհրդանշական կոթողը, իսկ պատմական քարի առջև ամենքը մոմեր վառեցին անմահ մարտիկների հոգիների հանգստության համար։ Ցուցադրական ելույթներով հանդես եկան 3-րդ բանակային կորպուսի զինվորները, հայրենասիրական երգ ու պարով ներկայացան պատանի վանաձորցիները։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն Այսօր, Լոռի։